Թալավերդի քաղաքից Հայփոստի միջոցով Սևակը մեզ Samsung Galaxy A42 է ուղարկել էկրանը փոխելու։ Իրա վրա Super AMOLED էկրան է, ինչպես Samsung-ների շատ մոդելների վրա, ու էս էն մոդելն էր, որ նախ շատ քիչ է հանդիպում, երկրորդն էլ մենակ հնարավոր է ու կարելի է տեղադրել մենակ օրիգինալ էկրան, որովհետև փոխարինող որակները, In-Cell կամ OLED որակի էկրանները խնդիր կտան սենսորի հետ, կսկսեն լավ չաշխատել մի խոսքով։ Ճակը, խնդրեմ, ցույց տամ, աննշան է երևում, բայց այդ ճակն էլ է հերիք, որ AMOLED էկրանը լրիվ սևանա։ Քանդած վիճակը ցույց տամ այս մոդելի, որովհետև շատերիդ կհետաքրքրի, շատ քիչ հանդիպող մոդել A42։ Տեղադրեցինք օրիգինալ AMOLED էկրան, ցույց տամ նաև նոր օրիգինալ էկրանը իրա ապատոկով, իրա ռամկով, այսինքն պլատեն պիտի տեղադրվի այստեղ բոլոր դետալներով հանդերձ ու հավաքվի այս նոր ռամկայի վրա։ Էս էլ վերջնական տեսքը։ Եթե հավանեցիր մեր կատարած աշխատանքը, կխնդրեմ կիսվել, լայքել, ու եթե կունենաք նմանատիպ խնդիրներ ու ցանկանում եք, որ այդ աշխատանքը կատարենք մենք, այսպես կարող եք Սևակի նման Հայփոստի միջոցով ուղարկել, կկատարենք այդ աշխատանքը և հետ կուղարկենք ձեզ։ Այսքանը, աշխատում ենք Գյումրիում, Շամյան 208 հասցեում։